Հարգելի բաժնետերեր, սիրով հրավիրում եմ ձեզ մասնակցելու մեր այս տարվա բաժնետերի տարեկան ընթանող ժողովին, որը տեղի կունենա ապրիլի 28-ին ժամը 15-ին։ 2021 թվականին հաջողությամբ իրականացված բաժնետոմսերի առաջնային հրապարակային տեղաբաշխման շնորհիվ այսօր Ակբաբանկը հանդես է գալիս որպես հրապարակային ցուցակված ընկերություն, որն ունի ավելի քան 5200 բաժնետեր։ Ընթանող ժողովը այն միջոցն է, որով դուք հնարավորություն եք ստանում մասնակցելու բանկի կառավարմանը, ծանոթանալով մեր դիրքորոշումների հետ, ներկայացնելով ձեր հարցերը եւ առաջարկությունները եւ վերջապես քվեարկելու միջոցով արտահայտելու ձեր դիրքորոշումը բանկի վարած ընդհանուր քաղաքականության եւ ռազմավարության վերաբերյալ։ Ուստի անկեղծորեն լիահույսը, որ կմասնակցեք։ թվականը ձեր բանկի համար ռեկորդային էր։ Մեզ հաջողվեց գեներացնել շուրջ 10 միլիարդ դրամի զուտ շահույթ։ Սա ձեր բանկի եւ Ակբա խմբի մեջ մտնող մյուս ընկերությունների, Ամունդի Ակբա Ասետ Մենեջմենտի եւ Ակբա Լիզինգի սիներգիայի արդյունքն է, որն ակնհայտորեն թույլ տվեց մեզ հասնել նման բարձր մակարդակի։ Արդյունքում մենք առաջարկում ենք քվեարկել 1 բաժնետոմսի դիմաց 600 դրամ շահույթաբաժին վճարելու օգտին, որը 20%-ով ավելին է, քան նախորդ տարվանը։ Հուսով եմ, որ քվեարկության արդյունքները դրական կլինեն եւ դրանով էլ մենք կնշենք մեր նախորդ տարվա լավ կատարողականը։ թվականին մենք ասանք բոլոր այն նպատակներին, որ դրել էինք մեր առջև։ Հիմա ժամանակն է կենտրոնանալ մեր ռազմավարական ծրագրի հետագա իրագործման վրա։ Դուք նաեւ գիտեք, որ մեր միջավայրը լի է անորոշություններով։ Այդուհանդերձ, մենք հավատում ենք, որ ունենք բոլոր այն հատկանիշները, որոնք մեզ անհրաժեշտ են դրանք հաղթահարելու համար։ Առաջինը, իհարկե, մեր բանկի կայունությունն է։ Երկրորդը, մեր բիզնես ուղղությունների ակտիվությունն է, որը դուք ամեն օր կարող եք նկատել։ Եվ երրորդը, կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը, այն գաղափարը, որ միավորում է մեզ և ստիպում լինել ավելի պարտավորված։